Զարմանալի փաստեր մարդկային մարմնի մասին, որոնք շատերը չգիտեն։ Բերանում այնքան բակտերիաներ կան, որքան մարդկա երկրի վրա։ Մազը կարող է դիմանալ խնձորի քաշին։ Լեզվի հետ կա բացարձակապես յուրօրինակ է։ Մարդը օրական 600 մլլ թուք է արտադրում։ Տեղեկատվությունը ուղեղին հասնում է շուրջ 400 կմ ժամարագությամբ։ Գոյություն ունի արյան ոչ թե 4, այլ 29 խումբ։ Մեկ օրվա ընթացքում արյունը 19312 կիլոմետր հեռավորություն է անցնում։ Նյարդերի ընդհանուր երկարությունը մեր օրգանիզմում 75 կիլոմետր է։ Օրվա ընթացքում մարդը շնչում է 20,000 անգամ։ Մարդը կարող է 10 միլիոն գույն տարբերակել, սակայն չի ուզում հիշել բոլորի անվանումները։ Մարդու ականջներն աճում են ողջ կյանքի ընթացքում, տարեկան 1/4 մմ։ Սիրտը տարվա ընթացքում 35 միլիոն անգամ է խփում։ Ամեն օր մարդը կորցնում է մոտ 1 միլիոն մաշկի բջիջ, տարեկան 2 կիլոգրամ։ Միջինում յուրաքանչյուր մարդ իր ողջ կյանքի ընթացքում 35 տոննա ուտելիք է օգտագործում։ Աչքը թարթելու վրա մարդը ծախսում է կյանքի 5 տարի։ Գլխուղեղում 1 վայրկյանում 100 000 քիմիական ռեակցիա է տեղի ունենում։ Ժպտալիս դեմքի 17 մկան է միանգամից աշխատում, լացելիս 43։